Բարևողջույն բոլորիդ, բարի երեկո։ Կրկնում եմ, որ քանի որ մի քիչ եսպես հանգստանում եմ հիմա ամառվա այս ամիսներին, կարծես թե չարձագանքել տիրող իրավիճակին անհնարին է, ոչ մենակ Հայաստանում, առհասարակ աշխարհում ինչ որ կատարվում է, սա մեծագույն ողբերգություն է, և մեր աչքի առաջ է, ինչ որ տեղի է ունենում մեր աչքի առաջ։ Այսօր մի քիչ պետք է խոսեմ Ֆրանսիայի մասին, մեկ վարկյան։ Single cappuccino. Single cappuccino. Yes. Եվ այսպիսով ես ստիպած եմ, թեկուս այս վիճակի մեջ, այսպես կապի մեջ լինել և ժողովրդին շփվել, խնդրում եմ միացողներին տարածել, դնել խմբակների մեջ աստուծային հաղորդաշարը, այսօր նորից որոշ արձանագրումներ է անելու, ձեզ հետ տեսա Քահանա Գալստյանն է։ Հիմա նայեցեք, սիրելիներ, Ֆրանսիայի մեջ ինչ որ այսօր տեղի է ունենում, այն երևույթները ահավոր կարող են աղետալի լինել ամբողջ Եվրոմիության և ամբողջ տարածաշրջանի Եվրոպայի համար։ Եթե գիտեք, վերջին օրերին տեղի ունեցած մի, կարծում եմ, ծրագրավորված արարք է դա, սպանությունը 17-ամյա երիտասարդի Սևամորթ, որը եղել է սադրիչ գործողություն, կարծում եմ ծրագիր, որ սա պատահական չէր, ինչ որ մի դժբախտություն, դժբախտ դեպք եւ այլն, սա ծրագիր էր, որը իրականացրեց ոստիկանը, փող են տվել իրեն, կարճ ասած, փող են տվել եւ որոշել են քաոսը ստեղծել։ Եվրոմիությունը, եթե դուք ուսումնասիրեք, երկու պետություններն են պահում, այսինքն երկու սյուներ ունի, դա Ֆրանսան է և Գերմանիան։ Եթե այս երկու սյուները մենք անում ենք, Եվրոմիությունը լուզվում է, հանդվում է, քաոս է տիրելու Եվրոպայում, քաոս է տիրելու, և փողոցներում, եթե նայեք ուշադիր իրադարձություններին, այսօր այրում են խանութներ, այրում են բանկեր, բանկոմատները հանում են, հալանում են, ամեն ինչ ինչ որ լավ չի դրված, Սևամորթները ըմբոստացել են, և սադրիչ գործողությունը դրա համար է պետ, որ Սևամորթ բնակչությունը ոտիկան ունի։ Դուք հասկանում եք ինչ է դա, Ֆրանսիայի մեջ Սևամորթ բնակչությունը, եթե 60% է, գուցե, ես չգիտեմ, հստակ տվյալները այս պահին չեմ ձեռքի տակ չունեմ, չեմ ուսումնասիրել, բայց կարծում եմ, որ ամենաքիչը 50%-ն է, եթե ոչ ավելի։ Եվ սա կոլապսի է կանգնացնելու Ֆրանսիան։ Առհասարակ Էմանուել Մակրոն հանցագործ է, ինքը այսօր գործում է, երբ որ հայերը հույս են դնում Էմանուել Մակրոնի վրա, դրանք խապվածներ են, դրանք ուղակի հիմարներ են, եթե նրանք մտածում են, որ Էմանուել Մակրոնը մեր դարդրտի քաշը, շատ լավ իր մասին ելույթ ունեցավ Ալեն Դելոնը, ես մի պատեհ առիթով դա պիտի միացնեմ կամ իմ մեջի վրա պիտի հրապարակեմ, այնուամենայնիվ ես ծանոթացել եմ իր հարցազրույցին, վերջին հարցազրույցներից մեկն է, Ալեն Դելոնը խոսում է, և իրեն չի համարում, որ ինքն նախագահ, ասում է, նախ այդ տարիքում ի՞նչ նախագահ պիտի լինի, երկրի ղեկավարը պետք է մի քիչ տարիք առաջ լինի, սա շատ ճիշտ է, եկեղեցու հովապետը նմանապես, այդ Լակոտ Գարեգինը, որ եղավ, այն ժամանակ Լակոտ էր, որ եղավ կաթողիկոսը, խուլիգանը, նույնը կաթողիկոսը, պետք է լինի տարիքով մեկը, որպիսի կյանքի փորձ ունենա, որպիսի մարած լինի արդեն, որպես կրքեր բաներ
ախտոտ բաներ մեջը չունենա, հանգստրած կոնե լինի այս կրքերը մեջը, որ շատ անգամ գլուխ են բարձրացնում և խելքը մարդու կորցնում են։ Ուրեմն Էմանուել Մակրոնը այսօր հաստորեն Ֆրանսան կանգնացրել է աղետի առջև։ Եվ եթե Հայաստանի իշխանությունները, եթե Հայաստանի ժողովուրդը հույսը կապելու է Էմանուել Մակրոնի վրա, է հույսը դնելու, կոտրաստ աշտակի առաջ կմնա և կկործանվի։ Խոստումներին այսօր հավատալ Էմանուել Մակրոնի նշանակում է հավատալ Սատանային, որտեղ ինքը կանդում է աշխարի ամենագեղեցիկ երկիրը, ամենագեղեցիկ պետությունը, Փարիզը, և ոչ միայն Փարիզը, այն շքեղ քաղաքներ, որոնք ուղղակի ունենում մարտեր, ռազմական դրություն երևի պետք է մտցնեն, արդեն խոսվում է այն մասին, որ ինտերնետը պետք է անջատեն, և սա մեծ մտահոգություն պետք է պատճառի։ Այն եթե, տեսեք, եթե Հայաստանի իշխանությունները չանեն ոչինչ, որ ստեղծեն կայուն վիճակ Հայաստանի մեջ, այսինքն եթե նրանք չիրականացնեն արդարադատությունը, վաղը Հայաստանը այն վիճակի մեջ է լինելու, որ չեք կարող պատկերացնել, ինչ սարսափների մեջ պիտի ապրեք։ Մենք արդեն տեսանք Ռուսաստանում ինչ կատարվեց, և չի վերջացած այդ պատմությունը, այսինքն եթե նույնիսկ կարծում եք, որ բանին ոչնչացրել են, այսօր խոսում է դրա մասին, որ մեջտեղ չկա, կորել է, անհայտ կորել է Պրիգոժինը, չի նշանակում, որ խնդիրը վերջացավ, խնդիրը նոր է սկսվում, և այն պրոցեսները, որ սկսվել են, շատ ջուր կքաշեն նրանք դեռ, բայց նրանք բերելու են կայսրության կործանման։ Սա ես ասել եմ, ես սրատակ կարող եմ ստորագրել, ես կարող եմ ստորագրել նաև մյուս բանի տակ, որ մինչև մյուս տարի այս ամիսը սովետական միությունը վերականգնվել է։ Ես ասում եմ, ես դնում եմ իմ ռեպուտացիան, դնում եմ զոհասեղանին, քանի որ գիտակցում եմ, որ սա ոչ թե ենթադրություն է կամ ինչ-որ մի բան է, սա և մարգարեություններ կան այս մասին, ինչ է լինելու վերջի ժամանակներում, և սա հստակ ծրագիր է, որը կատարված է այս օրերի մեջ, ինչ որ տեղի է ունեցել Ռուսաստանում, այսօր էլ տեսնում ենք մենք զուգահեռ սրան Ֆրանսայում է, ուրեմն շարունակվում այս խայտառակությունը։ Ձեր կենացը սիրելի ժողովուրդ, ինչ ասեմ ես, ուրեմն ես պիտի ընդամենը ասեմ հետևյալը։ Այս իրավիճակը, որ ստեղծվելու է, անդրադառնալու է բոլոր պետությունների վրա, բոլոր, Եվրոպայի մեջ այսօր սկսվեց ճգնաժամային իրավիճակ, այսօր Եվրոպայի մեջ սկսվեց տագնապալից իրավիճակ, և սա մենք ամեն օր մեջ մաշկի վրա ենք զգում, Եվրոպայում ապրող ժողովուրդը, ժողովուրդները և հայերը, այդ թվում նաև հայերը, նրանք կարող են վկայակոչել, որ երբեք սենց վատ չի եղել Եվրոպայում, ինչ որ հիմա է սկսվում։ Առաջին այն է, որ անկայուն է վիճակը, չենք կարող կրահել, թե վաղվա օրը ինչ է բերելու, ինչ է սպասվում։ Եվ այսօրվա Եվրոպայի մեջ տեղի ունեցածը, սա ազդում է ոչ մենակ այն ժողովրդներին, որոնք բնակեցվում են ամբողջ Եվրոպան, այլ անդրադառնալու է համայն աշխարի վրա։
այն ժողովրդների վրա, որոնք կախված են։ Ուրեմն Հայաստանի հարցը հետևյալն է, սիրելիներ։ Շատերը ասում են, ինչ անենք, գրում են, ինչ եք ուզում մեզանից, տակը, ինչ առաջարկ ունեք, ինչ է վերջ եք խոսում։ Ես ձեզ հետ քննարկում եմ, սիրելիներ, ես ձեզ հետ քննարկում եմ այս հարցերը առաջին հերթին։ Ես իմ տեսակետը ունեմ, անշուշտ ես իմ տեսակետը ունեմ, ես տեսնում եմ Հայաստանի մեջ, կարող հիմա խոսեմ, շատ մարդկանց շատերի սրտով չնի, դուրը չգա, բայց դիասեմ, ոնց եմ տեսնում Հայաստանի անվտանգ և ավելի կայուն վիճակը, այդ խայտարակ աշխարում, այո, ես չեմ ասում, որ Հայաստանում ինչ-որ բաներ են տեղի ունենալ, վարդեր են ծաղկելու և ժողովուրդը հիասքանչ ապրելու է, ոչ, մինչև Հայաստանը չպիտի ոչ մեկի հետ այսօր ինքը սիլիբիլի անի, ոչ մեկի հետ, բոլորի հետ պիտի հավասար հարաբերություններ ունենան, այդ թվում նաև Թուրքիայի հետ պետք է հարաբերությունները լավացնի իր թշնամիների հետ, այսինքն թշնամիների հետ ինքը պիտի լեզու գտնի, այն ազգայնականներ, մազգայնականներ, որ կան, որոնք լեզուները հանում են, չգիտեմ ինչեր են պահանջում, հողեր են պահանջում, հայդատն են պահանջում, ինչ են պահանջում, իրանք էլ չեն հասկանում, թե նրանք ինչ են պահանջում այսօրվա աշխարհում, բայց կարող եմ ասել միանշանակ, Հայաստանը պետք է հարաբերությունները շտկի իր թշնամի հարևանների հետ, այսինքն պիտի վերջ դնի այդ թշնամությանը, միայն այդ պարագայում մենք կարողանանք ռեգիոնում ապրել, այդպես ասած, ավելի խախանդ կյանքով։ Եթե սադրանքի գինար, եթե ռուսներին լսեց, որտև ռուսը 40-30 տարի չէ, ամբողջ իր 300 տարվա պատմությունը, եթե մանրակրկիր ուսումնասիրեք, այդպես է արել, հային կախել է, իրենից կախման մեջ է պայել, ոտը կապել է, բայց վերջին շրջանում գիտեք ինչ եղավ, եղավ այն, որ սովետական միությունը նա կառուցեց և Հայաստանի ներգրավեց, դարձեց իր պետության մեջ, վերցեց, դարձեց սովետական Հայաստանի երկրորդ հանրապետություն, մենակ թուրքերով վախացնելով, թուրքերի հետ այսպես ասած խաղեր տալով, այսինքն թշնամին դարձնելով հայերին, թուրքերին, սա ռուսի գործն է, ռուսն է ստեղծել հիմնական հանցավոր այս հակամարտության մեջ, ռուսն է եղել միշտ, ռուսը խափում է հայերին, ուզում է ասել, որ ինքը համ մեզ բարեկամ է, համ թուրքերին է բարեկամ, չի կարող ինքը համ թուրքերին, համ մեզ բարեկամ լինի, մեզ ասում եմ լավ եմ ձեզ հետ, թուրքերին չեմ սիրում, օրինակի համար 30 տարի մինչև Նիկոլ Փաշինյան տենց էր խոսում, չէ, նույնը ասում էր թուրքերին, երբ որ մեզանից առանձին էր լինում, հայերից առանձին, նույն պատմություն այնտեղ էր պատմում, թագ դռների հետևը, ինքն է հետաքրքրված, այդ բոզբաշը էպողը ինքն է, ուրեմն ոչ թե Մոսկվայում է բանալին, ինչպես շատերն էին կարծում, ոչ էլ Ֆրանսայում է բանալին այդ հարցի լուծմանը, ոչ էլ Ամերիկայում է բանալին, այդ Թուրքիայում է բանալին այդ հարցի լուծմանը, մինչև մենք չլավացնենք հարաբերությունը մեր թշնամի պետությունների հետ, որքան էլ մեր դուրը չգա, և եթե հիշում եք սովետական 74 տարի Հայաստանը ինչի հաշվին ապրեց, խաղաղ, պատերազմ չեղավ, 1000 մարդ կանգնի, ես իրեն կարող եմ ապացուցել այս բանը, զիջումների շնորհիվ եղավ, Լենինը նվեր տվեց հայկական հողերը, հետո Ստալինը նվեր տվեց հայկական հողերը, այս նվիրատվությունների շնորհիվ թուրքերի և հայերի հարաբերությունները նորմալ են, և հիմա ինքը, եթե արհեստական ես հարց եսպես մնում էր, հա, արհեստական մնում էր, այսպես սառեցված վիճակում կոնֆլիկտը, կարճացած զակատարած կռիվ էր, հիմա այդ բանը վերջացել է,
ժամկետ է, ձակատը արդեն դի դուրս եկավ, այդ ջինը թռավ, մեջտեղ ելավ, հիմա մենք պիտի ոնց անենք, պիտի հարաբերությունները շտկենք, ուրեմն միակ հարցը, որ կարող է մեզ օգնել, այ ասում եք, որ առաջարկը դուք ունեք, ես այսա ունեմ, դիվանագիտությունն է, հայկական քաղաքականությունը արտաքին, այսօր ստավկան պիտի դնի այն ղեկավարի վրա, որը դիվանագետ կլինի, որը կկարողանա հաշտություն բերել հայերին և թուրքերին, հայերին և ադրբեջանցիներին, միայն դա, չսրեն, չսրեն, թշնամություն չսովորացնեն, չկցեն այդ ցեցը ժողովրդի մեջ, միշտ դա է եղել, միշտ անեցք են տվել թուրքերին, միշտ տարածել են ապելություն, սերմանել են ապելություն, բոլոր հարթակներից, սա երբեք չի վերջանա, դուք հասկանում եք, սա երբեք չի վերջանա, ու հույսը միշտ դրել է, ռուսի վրա է դրել, հիմա որ տեսնում է, ռուսից օգուտ չկա, ռուսը գնում է մատաղացու պես, զոհում է, հենց հայ ժողովրդին, թքածուն, ինքը իր զինվորին է զոհում այս ուկրաինական պատերազմին, ինքը տարել է, մատաղացու է սարքել, իր սեփական ազգի, իր փաստորեն երկրի քաղաքացիներին, երիտասարդներին, ինքը միսարուկայի մեջ դրել է, մսաղացի մեջ, աղում է, թքածունի, դուք հասկանում եք ինչ է կատարվում իրականության մեջ, հիմա Եվրոպային շատ պետք է դա, մտածում եք Եվրոպացին պետք է մեզ փրկի, ազատի, հա, դո ինքը իր մոտ հիմա սարքել է պատմություն, ինքն է դա արել, սա սադրանք է, սա թշնամանք է, սա նորից եմ ասում, այդ նույն Էմանուել Մակրոնը սա առնում է հրամանները այլ տեղերից, Իսրայելից է առնում այդ հրամանը, այլապես դա չէր անի, ինքը խիչի, խելք չունի այդքան, չի հասկանում, չի հասկանում ինչ է կատարվում Ֆրանսիայում, ոնց կարաս դու սևամորթին վերցնես, սպանես ոստիկանը, ու այդ սևամորթները չկատաղեն, չգազազեն, ուրեմն ինքը սկի իրան չի կարա պաշտպանել, իր ժողովուրդը վախեցած են, ֆրանսացիները բնիկ զտարյուն նստած են տներում, փողոց չեն կարողանում իջնել, այս վիճակն է ստեղծվել, սիրելիներ, ուրեմն այս զուգահեռները տանելով, այս իրավիճակը, որ ստեղ, ոչ էլ Ամերիկայի վրա հույս դրեք, այսօր ես մի բան եմ տենում, այսօր ամբողջ արևմուտքը զինում է Ուկրաինային, ինչի համար է զինում, այդքան բարի է, երազում է Ուկրաինային զենք տա հենց այդպես, իր տնտեսության հաշվին, իր բարեկեցության, իր ժողովրդների բարեկեցության հաշվին զինում է Ուկրաինան, ինչ է անում, դու կարծում եք այդ զենքերը ինքը նպատակային է ծախսում, մեծ մասը վաճառում է, սպեկուլյացիա է անում Զելենսկին, սպեկուլյանտ է հայտնի, ամբողջ ժողովրդին իրենց ուկրաինացին կծել է, բան է դարձել, պանդուղթ է սարքել, ցեղասպանություն է գնում այնտեղ, ցեղասպանում է, ռուսն է ցեղասպանողը, ճիշտ է, բայց իրենց պետությունն է թակավարի է վերաբերում իրենց ժողովրդին, դրա վրա ձեռներ է տակացնում, փող է շինում, արևմուտքը խի է զենք տալիս, քաոսը ստեղծելու, Ռուսաստանին գազազացնելու, Ռուսաստանը որպիսի սև գործեր կատարի և ինքը Ռուսաստանը մենակ չի անելու, այսօր ուշ չունի, որ մենակով անի այդ կեղտոտ գործերը, ինքը Հնդկաստանին է միացնելու, Չինաստանին է միացնելու, հզոր ուժա դառնալու և ամբողջ աշխարհ այսպես բան է, հոլի պես ֆռասնելու է, կոլապսի է կանգնացնելու, ուրեմն մենք չկորենք, ոտի տակ չգնանք, որպես ազգ չկորենք, չոչնչանանք, ուրեմն պետք է դնենք միայն ու միայն այսօրվա դժվարին այս պայմանների մեջ, որ ապրում է հայ ժողովուրդը, Հայաստանի քաղաքացին պետք է շատ քաջ գիտակցի, նա չպիտի կոնֆլիկտ ունենա, ունի արդեն, ամեն ինչ պիտի անի, որ մեղմացնի այդ կոնֆլիկտը, հակառակ պարագայում մեր բարեկամ չունենք մեզ, մենք չունենք բարեկամ մեզ, այս թվացյալ բարեկամները իրանք այսօր են մարդիկ չեն, նրանք այդ ղեկավարները կանդում են աշխարհը,
իրանք անում են ինչ որ իրենց թելադրվում է ծրագրին համաձայն, այն գլոբալիստական դիվային ծրագրին համաձայն։ Այս է եղի ունենում։ Դրա համար երբ որ ես խոսում եմ, որ ասում եմ, խոսում եք մարդիկ կան, որ մի երկու երեք հոգի այսպես բաներ են գրել։ Ինչ առաջարկներ ունեք, ինչ առաջարկներ ունեք, այս է առաջարկը։ Ես շատ հստակ տեսնում եմ, շատ հստակ տեսնում եմ հայի, այսպես ասած, հարցի լուծումը։ Ուրիշ տեղ չփնտրեք։ Իհարկե կան ազգայնականներ, օրինակ ես ինչի՞ չեմ սատարում այդ սասնա ծռեր են ասում, չգիտեմ ինչ են ասում ես մարդը, չեմ սատարելու դրանց, որտեղ դրանց ծրագիրը պատերազմ է, պատերազմ, ով որ էկրանից կանգնում է, ասում է պիտի պատերազմենք թուրքերի հետ, հողերը պիտի հետ վերցնեն, նշանակում է այդ մարդը ամենամեծ թշնամին է հայ ազգի, ինքը պրովոկատոր է, ինքը ուզում է կործանի այն մի թիկան, որ մնացել է, դա էլ է ուզում կործանել։ Սա նորմալ չի, 21-րդ դարում այսպես չեն մտածում, մանավանդ տեսնալով ինչ է կատարում շուրջը։ Եթե ասում է չես կարող թշնամուտ հաղթել, բարեկամ դարձու դրան։ Սա ասացված է, շատ պարզ ճշմարտություն է, բարեկամ չեն կարող դառնալ, իհարկե, եթե տարբեր մենք մշակույթի, տարբեր կրոնի, այլ մտայնության ժողովրդներ են, բայց այդ թշնամանքը բերել գոնե մինիմումի հասցնել, որ յոլա գնալ, այսպես իրար չսպանեն, իրար չուտեն, մենք դուժողն ենք լինելու, ոչ ոք թող ձեզ չխապի, որ հաղթելու է հայը, հայը չի կարող հաղթել, չի կարա, ի վիճակի չէ, այն որ ասում Ղարաբաղը հետ պիտի բերեն, ո՞նց եք բերելու հետ, Բախիչ եք ասում, Նախիչևանն էլ հետ բերենք, մյուս հողերն էլ հետ բերենք, հե ապրեք երազանքներով, հեքիաթներով առաջնորդվենք ու ասենք, որ մենք այդ Կիպրոսը, որ չի կարողանում իր հյուսիսային մասը հետ բերել, Եվրոմիության մեջ է, երբեք չի ասում այդ մասին, որ պիտի բերենք հետ, Հունաստանը ուր ենք հեռու գնում, սիրելիներ, Ստամբուլը, սա Կոստանդնոպոլիս է, Թուրքիան ինչքան հողեր զավթեց, որը հույններին է պատկանում, Հունաստանը Շենգենի մեջ է, Եվրոմիության մեջ է, ինչի չի ասում հետ պիտի վերցնեմ, պատերազ պիտի անեմ, պիտի վեկալեմ հետ, չի քարոզում այդ բանը, ոչ պակաս հույներն են տուժել, Կիպրոսի ժողովուրդը ոչ պակաս տուժել է, այդ թվում թուրքերի ձեռքից, և զավթվել են հողերը, բայց նրանց մեջ ես չեմ տեսել ապելություն, ապելության քարոզ, երիտասարդներին չեն սերմացնում այդ ապելությունը, որ դուք պետք է հակառակ հարաբերություններին, այսպես ասած, շտկելու խնդիր է միշտ եղել, որ դիվանագիտական աշխատանքը կնար։ Այս սա է, որ այսօր կարող է մեզ փրկել, եթե մենք մեր վրա հույսը չդնենք, մեր դիպլոմացիայի վրա հույսը չդնենք, կործանված կլինենք, այսքանը կուզեի այսօր ձեզ հետ այդ խոսել, շատ տարացեք ձեր գրառումներ, ձեր լայքերը սպասեմ, ահավասիկ սա է սիրելի ժողովուրդ, այս սա է իմ առաջարկը հիմնականում, և եթե ղեկավարները, այսօրվա ղեկավարները, երկրորդ առաջարկն էլ դա է, չեն կարողանում հարցը լուծել, որ մարդկանց կանգնացնել արդարադատության առաջ, կանչեցեք այն մարդկանց, որ ի վիճակի են, ի զորու են, արդարադատության գործընթացը իրականացնել Հայաստանի Հանրապետությունում, ամեն, խաղգիշեր բոլորին կհանդիպենք նորից, ուշ կարողություն բոլորին, ձեր գրառումները, լայքերը կսպասեմ, տարածեցեք։